Հոկտեմբերի 27-ից նոյեմբերի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5165 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 115 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 176 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 251 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 23, չամրակապված վարելու 1197, առանց մանկական նստատեղի car seat-ի 19, վարելու ընթացքում ծխելու 629, վարելիս հեռախոսից օգտվելու 324, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 161 և 1556 այլ իրավախախտում։ 118 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 230-ը տեխնիկական զննություն չանցած, 78-ը լուսարձակների անսարքությամբ, 65-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 90 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13364 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 308 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 210 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 438, կեղծ հաշվառման վկայականով երթևեկող 4 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 34, կեղծ հաշվառման համարնիշով երթևեկող 6, չամրակապված վարելու 3368, առանց մանկական նստատեղի car seat-ի 172, վարելու ընթացքում ծխելու 486, վարելիս հեռախոսից օգտվելու 584, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 100, արագության գերազանցման 2221 և 3326 այլ իրավախախտում։ 436 ավտոմեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 926-ը տեխնիկական զննություն չանցած, 867-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 49 բեռնատար, 143-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 44 անձ։